Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը. Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի համար 2323-ն ոչման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով նախատեսվում է նախարարությանը հատկացված միջոցներից 4,618,000,000 հատկացնել ճանապարհային միջին նորոգման ծրագրի իրականացմանը։ Այս փաթեթում ընդգրկված է 11 ճանապարհահատված, որոնց ընդհանուր երկարությունը 97.7 կիլոմետր է։ Հանրապետության տարբեր մարզի տարբեր ճանապարհներ են, որոնք այս պահին գտնվում են այնպիսի վիճակում, որ հնարավորություն ունենք ավելի քիչ գումար ծախսելով միջին նորոգման ենթարկել եւ երկարացնել ճանապարհի կյանքը։ Մեր 500 կիլոմետր նախանշված ծրագրի մեջ, որպես կանոն 100-ից մինչև 150 կիլոմետր տարեկան իրականացնում ենք միջին նորոգում, այս տարի մոտավորապես նախատեսված է 120 կիլոմետր իրականացնել, սա մոտ 100 կիլոմետրի նախագիծն է, դեռ որոշակի ծեր կունենանք։ Խնդրում եմ հաստատել։ Հասարուսյան, առաջին հարցը, որ ծագում է, հետևյալն է։ Ես նախագիծ հասկացա, ըստ էության ոչ թե սկսվել են աշխատանքները, այլ նոր պետք է սկսվեն աշխատանքները։ Մրցույթները բոլորը իրականացնել են, հաղթող ընկերությունները կա, հիմնականում դաշտում արդեն նախապատրաստված են, որ սկսեն։ Հիմա գումարը բյուջեում հատկացված է այս նպատակի համար, բաշխում ենք ըստ արդեն օբյեկտների չինարարներ։ Այսինքն հիմա ուզում եմ հասկանալ, ինչքանով է իրատեսական, որ սա այս տարի իրոք կհասցնենք անենք, որովհետև արդեն սեպտեմբերի վերջը միամսվա ընթացքում արվող աշխատանքներ են։ Մենք ամեն տարի հիմնականում այսպես ենք անում, քանի որ հիմնանորոգման աշխատանքները ավելի երկարատև են։ Մենք հիմնանորոգումը սկսում ենք հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբերին մրցույթները հայտարարել ու սկսել տարվա սկզբին։ Սրանք ավելի կարճ աշխատանքներ են, մենք հիմնականում օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին ենք իրականացնում, օգոստոսին մրցույթներն ենք անում, շինարարներին ընտրում ենք, սրանք արագ վերին շերտը հեռացնում են 5 սանտիմետր, որոշ հարթեցման աշխատանք են անում եւ նոր շերտ են դնում, հիմնականում հեշտ է լինում, ավարտում ենք, խնդիր չի լինում։ Ամեն տարի ես գրաֆիկով ենք գնում։ Շատ լավ։ Իսկ եթե հակարծ այս տարի չեն հասցնում որևէ պատճառով, մյուս տարի որ շարունակվում է ծախս ընկնում է մյուս տարվա բյուջեի վրա, թե այս տարվա։ Կտեղափոխենք մյուս տարի, մենք միշտ էլ հիմնանորոգման համար առանձին միջին նորոգման համար գումար ունենք նախանշված։ Դե նկատի ունեմ, դա այդքան էլ լավ չի, որ մյուս տարի ենք տեղափոխում։ Բայց դեռ պրակտիկան չենք ունեցել, մի հիմնականում այնպես ենք կարգավորել, որ այս տարի անցած տարի 146 կիլոմետր ենք արել, այս տարի 120 ենք պլանավորել, խնդիր չենք տեսնում։ Շատ լավ։ Էլի ոլորտի հետ կապված մեր բազմաթիվ քննարկումներին անդրադառնալով, ես ուզում եմ անդրադառնալ ճանապարհաշինության մեր ստանդարտների խնդրին։ Իհարկե մենք պայմանավորվել ենք, որ ստանդարտների հարցը քաղաքաշինության կոմիտեն հետևողական կլինի, բայց մենք նաև այս դահլիճում տեղի ունեցած քննարկումների համատեքստում մենք շատ ենք խոսում այն մասին, որ գերբեռնված մեքենաների առկայությունը մեր ճանապարհներին ազդում է ճանապարհների շահագործման տևողության վրա։ Բայց ես վերջերս նաև այդ ժանրի մեջ ինձ ասում են, որ այն, որ ճանապարհները տենց ալիքներ են ստանում, ալիքներ են ձևավորվում, դա ոչ միայն նրանից է, որ գերբեռնված մեքենաներ են երթևեկում, այլև նրանից է, որ օրինակ մեր շինարարական ընկերությունները բիտումի այն բանը, այն մագնիշը չեն օգտագործում, որը ստանդարտներով սահմանված է, և սա հարց է, որին մենք պետք է ամենայն լրջությամբ և հատուկ ձևով անդրադառնանք, այսինքն մի հատ պետք է հասկանալ, իրոք տենց բան կա, թե չկա այդպիսի բան, և որն է մեխանիզմը, որպեսզի մենք հետևենք, որ հենց բիտումի և ընդհանրապես ոչ միայն բիտումի, հիմա ճանապարհաշինությունը ինչպես ցանկացած շինարարություն բարդ բան է, ես չեմ կարող հիմա թվարկել, մեկը բիտումն է, մյուսը չգիտեմ, խճի որակը և չափերն է և այլն, և այդպես շարունակ։ Եվ հետո ինձ մոտ ես վերջերս ծագեց հետևյալ հարցը։ Մենք իհարկե գնում ենք և բան ենք անում, այդ հանույթ ենք իրականացնում ճանապարհը ընդունելու ժամանակ,
թե այսինքն կտրում ենք, հանում ենք շերտը, որոշակի խորությամբ, որտեղ երևում է, ասֆալտը ինչքան է, խճը եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս վերջից մի քանի հանգամանքների բերումով իմ մոտ հարց առաջացավ, իսկ ո՞նց է որոշում այդ հանույթը որտեղից պետք է իրականացվի, որտեղ այդտեղ կարա խնդիրը լինի, եւ որ հանույթները իրականացվեն նախապես պայմանավորված տեղերից։ Ոչ մի խնդիր չկա, եթե որևէ մեկը չարամիտա, էլի հանկարծ տենց բան չանենք, եթե որևէ մեկը չարամիտա կամ կա չարամիտ պայմանավորվածություն, ոչ մի բան չի խանգարում 10 մետր կամ 50 մետր կամ 100 մետր անել բոլոր ստանդարտներին համապատասխան ճանապարհ, այն մնացածը կամ 5 հատ 10 մետր կամ 5 հատ 50 մետր անել եւ հանույթները իրականացնել այդ տեղից, եւ այս հարցին պետք է շատ բան պատասխան, վստահելի պատասխան, որ պատահականության սկզբունքը, այսինքն ոնց է որոշվում։ Սա հարց է, որ ես վստահ չեմ, որ մենք այս հարցում ունենք այն մեխանիզմը, որը մեզ պետք է։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է բիտումի որակի հետ կապված պարբերաբար լինում են խնդիրներ, բայց դրանք ավելի շատ այլ բնույթի խնդիր են առաջացնում, քան այդ ցալքավորումները։ Ճաքեր են առաջանում, երկու շերտն են իրարից առանձնանում, իրենք դեպքեր ունենք, երբ որ որակն այնքան վատ է, որ ուղղակի այդ շերտերը պետք է քանդեն, հեռացնեն, նման դեպքեր էլ ունենք, երբ որ ամբողջը քանդում են, նույնիսկ դեպք ունենք, երբ որ այդ խտացման ընթացքում այնքան բիտումի որակը վատ է, որ ճանապարհը սկսում է լայնանալ, ներողություն, ռեզինի նման սկսում է ասֆալտը ձգվել, այսինքն նման մեր այժմյան կանոնները այսպիսին են, ներմուծվող բիտումը գնում է լաբորատորիա, լաբորատորիայում ստանում է որոշակի այսպես գնահատական, որ դա մեր ստանդարտներին բավարարող է, նոր գնում է ասֆալտապատման, բայց պարբերաբար այո, եղել են դեպքեր, որ արձանագրվել է, որ ներմուծված բիտումը որակով չի եղել։ Ինչ վերաբերում է հանույթներին, ապա դրանք անում են որոշակի պարբերականությամբ, այսինքն տվյալ ճանապարհ հատվածում, կախված կիլոմետրից, ինչ որ հատվածը մեկ իրականացնում են որոշակի պարբերականությամբ, այսինքն այսքան մետրից այսքան հատվածում, հաջորդ այսքան, այդպես իրականացնում։ Չէ, բայց դա մեր հարցին չի պատասխանում, որովհետև կարան լինեն նախապես պայմանավորված տեղեր, որ այդտեղից հանույթ իրականացվի, պետք է ապահովել, որ հանույթը իրականացվի պատահականության սկզբունքով, և պատահականությունը երաշխավորող մեխանիզմներ է պետք դնել։ Ես կոնկրետ բան չունեմ պատկերացում, հիմա չեմ կարող ասեմ, այս սենց, բայց պետք է լինի երաշխի, որ դա պատահականության սկզբունքով է լինում, որովհետև եթե պատահականության սկզբունքով չլինի, այդտեղ շատ մեծ ճեղք է առաջանում, որտեղ կարող են մանիպուլյացիաներ լինել։ Ամեն դեպքում մտածեք, ոնց էս հարցը լուծենք, և նաև մյուս գործընկերները թող մտածեն, ովքեր թեմայի հետ առնչվում են, ոնց էս հարցը լուծենք, համեցեք։ Շնորհակալություն ձեզ, վարչապետ, հարգելի գործընկերներ, մենք պարոն Սանոսյանի և ֆինանսների նախարարության գործընկերների հետ այս հարցի մասին վերջերս պարբերաբար քննարկումներ ենք ունենում, պարոն վարչապետ, դուք երկու պատճառ նշեցիք, մեկը եթե գերծանրաբեռնված մեքենան է վնասում ճանապարհը, մյուսը եթե շինարարը պարար որակով չի իրականացել այն աշխատանքը, որ մենք ձեռք ենք բերում, և ըստ էության, եթե առաջին խնդիրը մենք չենք լուծել, դժվար է հետո հասկանալ, թե այդ երկու պատճառներից որն է ավելի որոշիչ եղել, կամ այսպես կարող եմ ասել, եթե մենք մեր առջև խնդիր դնենք ոչ թե շինարարին, ճանապարհ գնենք, կարծումը գնենք, այլ հասանելիության վճարների դիմաց որոշակի ժամանակահատվածի համար պայմանագիր այդպես կառուցենք, որ ուղղությամբ հիմա քննարկումներ տանում ենք որպես պայմանագրի ձև, ապա նա հակված կլինի բարձր որակով անի այդ աշխատանքը, որ իր 5 տարվա ընթացքում, օրինակ, այդ ճանապարհը պատշաճ ծառայի, բայց այն առաջինը պետք է լուծենք, առաջին խնդիրը, այսինքն այնպես չլինի, որ նա պատշաճ որակով շինարարություն անում է, բայց միևնույնն է, չի կարողանում ապահովի այդ անհարթությունների բացառումը, որովհետև այնտեղ կարող է ծանր մեքենան անցնի։ Մենք նաև տարածքային կառավարման ենթե կառուցվածքների նախարարության տեսչական մարմինների աշխատանքը համակարգող գրասենյակի հետ ենք նարկումներ ունեցել, այդ կշռումը, որ կարողանանք էֆեկտիվ իրականացնենք և կանխարգելող պատասխանատվության միջոցները խստացնենք,
հաջորդ ուլում արդեն նախատեսում ենք նաև պայմանագրի նոր ձևի կամ նոր ծառայությունների գնման պայմանագրի կիրառության հարցը իրագործենք։ Այսինքն մենք քննարկում ենք այդ աշխատանքները հիմա ընթացքի մեջ են։ Հարգելի գործընկերներ, խոսքը հետևյալի մասին է, եւ դա այդ գաղափարը հիմա քննարկում ենք ոչ միայն ճանապարհների տիրույթում։ Հիմա մենք ինչ ենք անում, մենք փող ենք հատկացում, ասում ենք, ճանապարհի նորոգումը, ասենք արժի հիմնանորոգում 1 միլիարդ դրամ։ Մրցույթ ենք կատարում, ինչ որ մեկը մրցույթում շահում է, այդ գումար վերցնում է, գնում կառուց հիմնանորոգում է ճանապարհը, մենք գնում ենք ընդունում եւ ըստ էության մեր հարաբերությունները այդտեղ ավարտվում են։ Հակադարձ տրամաբանությունը հետևյալն է, որ մենք ասում ենք, որ այս ճանապարհը մրցույթ ենք հայտարարում, որ այս ճանապարհը ով կնորոգի ըստ էության իր միջոցներով, մենք այդ ճանապարհը քանի տարի օգտագործվեց այս ստանդարտով, մենք ամեն տարի իրան կվճարենք այդ ճանապարհի օգտագործման համար։ Այսինքն այստեղ մեխանիզմ է, որ շինարարի ինքը արդեն այնպիսի մեծ շահագրգռությունն ստանա, որ մաքսիմալ որակյալ այդ ճանապարհը կառուցվի, որպեսզի ինքը հնարավորինս երկար դրա համար ստանա վճար։ Մենք նույնը մտածում ենք նաև դպրոցների, մանկապարտեզների եւ այն պետական ոչ թե պետական, հաստատության պետական ենթակառուցվածքների մասին, որպեսզի մենք ոչ թե շինարարի հետ մի հատ ակտ ստորագրենք, հետո կամ ընդգրենք իր հետևից երաշխիքային սպասարկում եւ այլն եւ այլն, այլ ինքը ի սկզբանե իմանա, որ դա իր համար իր արած ծախսը հետ վերելու միջոց է եւ նաեւ շահույթի միջոց։ Դա շատ լավ գաղափար է եւ շատ երկրներում կարեւոր է, որ կիրառվում է։ Բայց իհարկե մենք ենթակառուցվածքային ինչ մեկը դուք նշեցիք, որը օրինակ շինարարը կասի, եթե բեռնատարների հարցը չեք լուծում, ես ո՞նց եմ պահելու։ Այսինքն ինքը իրանք չեն մտնի հիմա այդ բանի տակ, որովհետեւ իմանալու են, որ իրենց նախատեսածից արագ քանդվելու այդ ճանապարհը, եթե բեռների այդ գերբեռնված մեքենաների հարցը մեջ կարողանանք լուծել։ Բայց 300 դպրոցի ծրագրի այս փուլի զուգահեռ մենք մտածում ենք, որ հաջորդ փուլը փորձենք այդպիսի մեխանիզմներ համեցեք, պարոն Պապայան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ինչպես դուք նշեցիք, բիտումի որակի հետ կապված բազմաթիվ դժգոհություններ են եղել, եւ ի լրումն պարոն Սանոսյանի խոսքի նշում, որ արդեն էկոնոմիկայի նախարարի հրամանով 24 թվականի հունիսի 1-ից պարտադիր է դարձել բիտումի լաբորատոր փորձակնությունը։ Նախկինում պարտադիր չէր, հիմա արդեն պարտադիր պետք է անցնի փորձակնություն, եւ այդ փորձակնության արդյունքում, երբ նորմալ է չլինում, նոր կարողանում են ներմուծել Հայաստանի Հանրապետություն։ Սա շատ կարևոր է։ Եվ երկրորդ, դուք նշեցիք, որ ճանապարհների բեռնվածության հարցը, այստեղ կան նաև քննարկումներ, բազմաթիվ բողոքներ, որ նաև շրջանցիկ ճանապարհներից են օգտվում հաճախ ծանր մեքենաները, այսինքն այն հատվածում, որտեղ որ կա կշերք, այսպես ասած, այդ հատվածում այդ տեղով չեն անցնում, կողքը կա շրջանցիկ ճանապարհ, գյուղերի միջով ճանապարհ եւ այլն, երևի այս մասով էլ պետք է անհրաժեշտ վերահսկողություն իրականացնել։ Դե այն, որ մենք քննարկում ենք, դա էլ վերլուծության հարց է։ Այո, կան ճանապարհներ, որ կարելի է շրջանցել, բայց դա էլ հաշվարկի հարց է։ Այդ իրանց վրա պետք է թանգնստի, չէ՞։ Բայց կան կետեր, որ հնարավոր չի շրջանցել։ Այսինքն պետք է այդ կշերքները, on-line կշերքները դրվեն այդ կետերի վրա։ Կամ եթե նույնիսկ էլի եմ ասում, գնալու են սարով ձով պատտվեն, այդ նշանակում է, որ իրանց վրա այդ ծախսը նստելու, այդ ընթացքում մեքենա փչանալու սարիրա, ով է գալու այդ մեքենան սարքելու եւ այլն, այդպես շարունակ։ Հետևական պետք է գնան։ Իսկ լաբորատորիաները, մենք լաբորատոր ստանդարտացված լաբորատորիա ունենք, որը հիմա էլ այդ խնդրը չտեղափոխվի այնտեղ։ Այո, ունենք, այս պահին մեկը երկրորդ հայտը ներկայացվել է եւ կարծում եմ շուտով կհավատարմագրվի։ Մենք ինքներս ենք շահագրգռված, որպեսզի շատ լինի, որովհետեւ երբեմն սկզբնական շրջանում գոնե բիզնեսը բողոքում էր մի փոքր բարձր գնից եւ լուծումը ըստ էության շատ լաբորատորիաներ ունենալու մրցակցություն ստեղծելներ այդ դաշտում։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ թվարկել այն ճանապարհները, որոնք հիմա այս որոշմամբ այս տարի փորձենք միջին, ոչ թե փորձենք, կսկսենք միջին նորոգման իրականացնել M4-ի դեպի Պարզ լիճ 29 կիլոմետր հատվածի միջին նորոգում,
Այնտեղ մի հատված կա, որ արդեն Մնացած արվածա, այսքան էլ անում ենք ամբողջ առումը նոր ասֆալտապատ։ Հա, բայց հիմա էլ պարոն Սանոսյան, էլի տեսեք այս խնդիրներն էլ, որ մենք ունենք ճանապարհներ, որոնք ընդհանուր առմամբ շատ լավ վիճակում են, բայց ասենք այդ ճանապարհին ինչ-ինչ պատճառներով ինչ որ մի 3 մետրանոց հատված սենց ասենք ծալվել է, նստել է եւ այլն, դա սպասարկման տիրույթում է այդ հարցերը, այսինքն սպասարկման մեր հնարավորությունն է նա, որ նաեւ տենց մասնակի եթե փոքր կտորներ կան, որ պետք է հանել նոր ասֆալտնել եւ այլն, այդ էլ պետք է իրականացվի, շատ լավ, այս սրան էլ է պետք ուշադիր լինել։ Այդ Մարտունի Գետիկ Թթուջուր 12.8 կիլոմետր հատվածի միջին նորոգում ճամբարակից դեպի Շորժա Վարդենիս ավտոճանապարհի 14 կիլոմետր հատվածի միջին նորոգում, Ոսկեպարից դեպի Բաղանիս 4.2 կիլոմետր հատվածի միջին նորոգում, Ձորավանքից դեպի Այգուտ 7.54 կիլոմետր հատվածի միջին նորոգում, Ձորավանքից դեպի Այգուտը նույնպես Տավուշի և Գեղարքունիքի մարզերի հատվածում է, Գեղարքունիքի մարզում Թթուջրից դեպի Ճամբարակ 6.2 կիլոմետր հատվածի միջին նորոգում, Արագածոտնի մարզի Զարթավանից դեպի Երնջատապ 7.2 կիլոմետր հատվածի միջին նորոգում, Ֆանտան Ալապարս արձական ավտոճանապարհների և Չարենցավանի տրանսպորտային հանգույցի 11.5 կիլոմետր հատվածի միջին նորոգում Կոտայքի մարզ, Շիրակի մարզում Հոռոմ Նոր Կյանք Արթիկ ավտոճանապարհի 13 կիլոմետր հատվածի միջին նորոգում, Ագարակից դեպի Ուջան 5.8 կիլոմետր հատվածի միջին նորոգում Արագածոտնի մարզ և Տավուշի մարզում Արծվաբերդ Այգեձոր Չինարի ավտոճանապարհի 16.3 կիլոմետր հատվածի միջին նորոգում։ Սրանք են այն աշխատանքները, որը մենք հիմա փորձենք իրականացնել։ Ուղղակի ընթերցման ընթացքում մի այսպիսի հարցի մասին էլ եմ ուզում խոսեմ, իրական համոզված չեմ, թե դա ինչքանով է օրակարգային հարց, մենք բոլորս նկատել ենք, որ մենք ունենք բնակավայրեր Հանրապետության տարբեր մարզերում, որոնք ունեն նույն անունը, այստեղ պետք է վերլուծել, դա խնդիր է, թե խնդիր չի, չնայած այս վերջերս մի գյուղում ոչ պաշտոնապես այցելել էի և մարդկանց հետ խոսում էի, իրանց գյուղի անունը այնպիսին է, որ գյուղի անունը ճշգրիտ նույնն է, ինչ-որ խոշորացված մի համայնքի անուն, և երբ որ ես սա խնդիր չի, կարող է ճիշտ է, որ այնուամենայնիվ համայնքի անունը ձեր փոխենք կամ բնակավայրի անունը փոխենք, բայց իրանք շատ նեգատիվ վերաբերվեցին, ասին չէ, այդ անունը մեզ համար կարևոր եւ այլն, որը ես իգիտություն ընդունեցի, այսինքն այսպիսի դեպքեր էլ կան, բայց եթե դեպքեր կան, որ այդքան էլ սկզբունքային չի հենց բնակիչների համար, գուցե չնայած դա ավագանու որոշման հարց է, թե ազգային ժողովի երևի, բայց երևի ամեն դեպքում, եթե տենց դեպք կա, որ մարդիկ իրենք էլ բան ունեն, հիմա օրինակ Նոր Կյանքը կարդացի, փաստորեն համ Շիրակում Նոր Կյանք կա, համ Արտի մարզում Նոր Կյանք, Ագարակ, Թեղուտ, Ագարակ, ամեն դեպքում ես էլ եմ ասում, հա, կարող է պարզվի, որ ընդհանրապես թեմա չի, որին պետք է անդրադառնան, պարզապես ուզեցա տենց բարձրաձայն մտածելու ժանրը։ Խնդրեմ, կան դիտարկումներ այլ, չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։